Կենսաթոշակային կուտակային համակարգի մասնակիցներից մի քանիսը պարզել են, որ այս տարվա առաջին երամսյակի ավարտին իրենց գումարների եկամտաբերությունը նվազել է եւ վերջին օրերին այդ մասին ահազանգում են սոցիալական ցանցերում։ Կենտրոնական բանկից մեկնաբանում են, դա հիմնականում պայմանավորված է պետական եւ օտարերկրյա պարտատոմսերի գների նվազմամբ, ինչն իր հերթին պայմանավորված է ընդհանուր շուկայում տոկոսադրույքների աճով։ Կենտրոնական բանկի ֆինանսական համակարգի կարգավորման վարչության պետ Կարեն Հակոբյանի խոսքով պետք է երկու հանգամանք հաշվի առնել։ Առաջինը կենսաթոշակային խնայողությունները իրենք դիտարկվում են երկարաժամկետ հատվածում, այսինքն եզակացումներ անել ֆոնդերի կատարողականի մասին կարճաժամկետ հատվածում շատ սխալ է։ Երկրորդն այն է, որ պարտադիր կենսաթոշակային ֆոնդերի ակտիվների գնահատումն իրականացվում է դրանց շուկայական գներով, օրական կտրվածքով եւ նման տատանումները իրենք բնական երևույթ են։ Այստեղ խոսքը գնում է ոչ թե իրական կամ իրացված վնասի մասին, այլ զուտ հաշվարկային։ Օրինակ, եթե քաղաքացին ձեռք է բերում բնակարան եւ ասենք մի քանի ամսից գինը շուկայում ընկնում է, դա դեռ չի նշանակում, որ քաղաքացին վնաս կրեց։ Վնաս կկրի, եթե նա վաճառի դա։ Հայաստանում կենսաթոշակային ֆոնդերը կառավարում է ոչ թե պետությունը, այլ լիցենզավորված երկու կազմակերպություն՝ ֆրանսիական Amundi Aqua Asset Management-ը և ավստրո-գերմանական C Quadrat Ampega Asset Management Armenia ընկերությունը։ Դրանցից յուրաքանչյուրը կառավարում է 3 պարտադիր կենսաթոշակային ֆոնդ։ Ֆոնդերում այսօր կա կուտակված 500 միլիարդ դրամ ակտիվներ, որը 1 միլիարդ դոլարից ավել է։ Շուրջ 30%-ը բանկերում ավանդներ են դրված, մոտավորապես եւս 30%-ը պետական պարտատոմսերում են դրված, մոտ 30%-ն էլ դրսի օտարերկրյա արժեթղթերում, ներդրումային ֆոնդերում, հիմնականում ամերիկյան, ասիական շուկաներում։ Անհանգստանալու կարիք չկա, նման կարճաժամկետ կտրվածքով կենսաթոշակային կուտակային համակարգի արդյունավետությունը որոշելն էլ այդքան ճիշտ չէ, ասում է Հայաստանի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Դավիթ Խաչատրյանը։ 2014 թվականից հետո, երբ համակարգը ներդրվել է, մենք չենք ունեցել տարի, որը մինուս նշանով եկամտաբերություն է գրանցել։ Ունեցել ենք փոքր 3-4%-անոց եկամտաբերության տարի, բայց ունեցել ենք նաև ավելի բարձր, շատ ավելի բարձր, 15-16, ունեցել ենք նախորդ տարի, օրինակ, էլի ունեցել ենք երամսյակ, երբ մինուսը եղավ, բայց տարին ամփոփվել է պլյուս նշանով։ Ամենաբարձր եկամտաբերությունն արձանագրվել է 2016 թվականի 3-րդ եռամսյակում։ Այս պահին իր հետագա կենսաթոշակը կուտակում է մոտ 410 000 մարդ։ Եթե իրենք երբեք չեն գրանցվել եւ նույնիսկ էլեկտրոնային փոստով էլ չեն ստանում այդ հաշվետվությունները եռամսյակային, իրենք պետք է մոտ գործեն գրանցվեն եւ այդ ժամանակ արդեն իրենք կտեսնեն իրենց հաշիվները, կկառավարեն ֆոնդեր փոխելու առումով եւ այլն։